Արագածոտնի մարզի քրդաբնակ 11 գյուղերի հետ արդեն նաև ճարճակիսում վարվել են Նովրուզի տոն նավետող մեծ ու փոքրիկ խարույկները։ Գյուղի քուրդ ընտանիքներում պապութոր հարսնոսկե սուր թռել են կրակի վրայով, միմյանց մաղթել գերազանքների իրականացում։ Մենք իրար բարի մաղթանքներն ենք ցանկանում։ Ասում ենք, այս տարի թողելնի համերաշխության տարի, օջալանի ազատության տարի թողելնի, մեր պետությունը թող դառնան մեկ բռունցք, իրանք միանան, որ մենք էլ պետություն ունենանք։ Տոնական շաբաթվան ընթերցիչ բոլոր տներում թխվում է Նովրուզի մեծ գաթան կլոճը, որում խնամքով տեղադրվում է հաջողության մետաղադրամը, ում բաժին ընկավ տարվա հաջողակը նաե։ Ռաշոյանների ընտանիքի տարվա հաջողակը փոքրիկ Զիլանն է։ Տոնական սեղանից անպակաս են հալվան ու փոխինձը, որոնց պատրաստման արվեստով երիտասարդ հարսները մրցակցում են միմյանց հետ։ Իսկ կլոջի մի քանի կտոր պարտադիր գնում է խնամիների տուն։ Եթե այդ ընտանիքը ունենում է ամուսնացած աղջիկ, այդ աղջկա կլոջն են տանում։ Սիրուն գաթաներ մոտ 2-3 գաթա։ Նովրուզի կրակը պետք է ոչ միայն ջերմացնի մարդկանց սրտերը, այլև քանդի թշնամության պատնեշը։ Քրդական գարնանամուտը նաև համերաշխության, միմյանց ներելու ու հաշտության տոն է։ Որ իրար հետ չեն խոսում, այդ վաղ արդեն բարշվում են, իրար հետ խոսում են, արդեն գնալ գալ ունեն, այդ վաղ բարշվում են, կրակի վաղ։ Մինչև մարտի վերջ ամեն օր սեղանի շուրջ կհնչեն տոնական այն բարեմաղթանքները, որ Նովրուզին հնչեցնում են աշխարհի տարբեր ծայրերում ապրող քրդերը։ Նունի Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։